Մաքրույի տատի Հաջան, ուր ես ծնվել, ուր ես մեծացել եւ որտեղ ես սկսել սովորել էփել։ տեսել, ծնվել եմ 1938 թվին, նոյեմբերի 20-ին, Որտեղ։ Քեսապ, Սևախբյուր գյուղում, Սուրիայի մեջ։ Սիրիայում, այո, Եվ վտեղ էլ մեծացել ես։ այդտեղ մեծացել եմ մինչև 8 տարեկան, 47 թվին 9 տարեկան չկա է, եկել ենք Հայաստան, սովետական Հայաստան, բա, այնտեղ էլ գնացել ենք նոյեմբերյանի շրջան, այժմ Բագրադաշեն անցակետը, Հայաստանում, այո, Եթել եք որտեղ։ այնտեղ եմ սովորել, այնտեղ եմ ավարտել մինչև 10-րդ դասարան, միջնակարգ, ոնց եք ասում, Նոյեմբերյանում։ high school, հա, այդտեղ սովորել եմ, փոքրուց օգնել եմ մամայիս, ընտանիքով մեծ ենք եղել, մաման չի ասրել, հաց եմ տխել, կով եմ կթել, ճաշ եմ էփել, սովորել եմ, հիմա ամեն մի բան է, ես էլ Մամայից ես սովորես, ու ճաշելը։ մամայից, հարևաններից, կարդալուց, Տատիկի։ ամենաշատը կարդալուց, ունեցել եմ տատիկ, մուրական տատիկիս, ես տեսել եմ 15 տարեկան հասակում, նրանք մուսալերից են եկել, նրանք Երևանում էին ապրում, իսկ մենք գյուղում, մենք չենք կարող գալ իրեն տեսնել, քանի որ պայման չունեինք, հետո եկել եմ իրանց տեսել եմ, մոտեցել եմ, ծանոթացել եմ, քերիներիս հետ, մուրաքրոջս ընտանիքի հետ, Եվ նոյեմբերից շուտ սովորել ես էփել թափելը։ այո, մամայիցս, հարևաններից, մենք մեզանից, այո, բարին նեղեր, ամեն ինչից ստեղծում Սո ենք, Սիրիայում ես ավելի սովորել Հա? էփել։ Սիրիայից սովորել ես էփել։ չէ, քիչ, տեսել եմ ոնց են թոնիրը հաց թխում, ոնց են կովը կթում, ոնց են մածուն մերում, բայց ամենից շատը Հայաստանում, Բա ընդեղ եմ սովորել, ընդեղ մեծացել, ընդեղ սարերը մոտեր, ընդեղ եմ գնացել, այս խոտերից հավաքում էինք, ուտում, այն ժամանակներ էր, ամեն բան չկար, արուտ չա, այո։ բա, Բա գյուղատնտեսությունը որտեղ ես սկսել սովորել եւ գյուղատնտեսությունն էլ նույն ընդեղ, հորս հետ ամռան դպրոցի արձակուրդներին պատվաստ ենք արել, խոտ ենք հավաքել, որ կովը պահենք ձմեռը ուտի, եղանով, աշխատանքով, հետն էլ դաշտում իշքան բանջար կար, հավաքում բերում էին տուն, Նոյեմբերյան եք։ այո, սաղ նոյեմբերյան, Ուտատ քանի անգամ ասում ես տեղափոխվել եք, Հա։ թազա տուն եք գտե թե Սուրիա, Հայաստան, նոյեմբերյան։ Հայաստանում մենակ մի քանի տեղ ենք փոխել, ես էլ եկել եմ Երևան, ամուսնացել եմ, եկել եմ, մամայինքս էլ ընդեղից տեղափոխվել, եկել են Առինջ գյուղը, Աբովյանի շրջան, հետո այնտեղ էլ գնալ գալ եմ ունեցել, տեսել եմ ով ոնց է պատրաստում, ինչ անում, սովորել եմ շատ հեշտ, կեսուրիցս, մամայիցս, տատիկս արդեն գործանել չէր կարողանում, Հարց է։ Եվ ամեն տեղափոխվելուց ոնց է քո տան խոհանոցը փոխվում, այսինքն Սուրիայում սուրիական ռեսեպտներ մտնում էր տան խոհանոցի մեջ կամ չէ, նոյեմբերյանում չկար, կամ էլ ասենք նոյեմբերյանում ինչ թազա ինգրեդիենտներ էր մտնում խոհանոցի մեջ կամ ինչ էր փոխվում։ Սովորեցի։ Սովորական, ընդեղ ուրիշ ձևի էր, ընդեղ ձուն չկար, ձմեր չկար Սիրիայում, որտեղ որ մենք ապրել ենք ծովին մոտ, Ասածը, որ ամեն մի տեղից ինչ ես սովորել։ ընդեղ սովորել ենք, էփում էին, անում էին, այդ մանթին, որ ասում էր լեզվով, ասում էր շուշպարակ, մանթին, մամաս սարքում էր, նայում էին, թթվով քյուվտիկ, որ միշտ չէր լինում, մենակ զավար ասենց կլոլիկ էր անում ալուրով, մի քիչ ոսկան, մի քիչ լոբի, խաշվում էր, եղնում էր ճաշերը Քյուֆտա խեքով, սարքելը որտեղից ես սովորել։ Հա? Քյուֆտան որտեղից է, ումից ես սովորել քյուֆտա սարքելը։ քյուվտա սարքելը կեսուրիցս, իմ մաման չէր կարողանում սարքել, Հա, ես էլ չեմ։ կեսուրից եմ սովորել,
արել եմ մինչև հիմա երեխեքիս, թորներիս, բոլորի համար սարքում եմ։ Որ ամուսնացել են Երևան են տեղափոխվել, կուլինարիական դպրոց է գնացել։ Գնացել եմ խոհարարական դպրոց, երեխաներս թողնում էի, ճաշից հետո ժամանակ էի ունենում մի տարի էլ ներքին Չարբախ կոչված տեղը, սովորել եմ խոհարարական, աշխատել եմ մանկապարտեզ, հիվանդանոց եմ աշխատել, որից 5 տարին կլինիկո դիագնոստիկ լաբորատորիայում։ Այ այդպես։ Բայց ավելի բանն է, որ մանկապարտեզում ճաշեր է։ Իրան պետք ավելի հարուստ։ Չունեի դիպլոմ, դրա հետ միասին գնում էի դասի, դասընթացների, կուլինարիայից բացի։ Գնում էի դասընթացների, որ իմանում էի երեխաներին ոնց է կերակրում, առավոտ թեյը, թեյի հետ մաննին, կամ ձուն, ոնց պիտի տրվի, որ երեխաները չխեղդվեն, վտանգ չլինի մի բան, որից հետո ճաշվա ճաշերներ, այստեղ մակարոն էինք բովում պատրաստում էփում, այստեղ բորշ էր կամ սուպ էր, սպաս էր, երեկոյան էլ այդ ընթացքում իմ օգնականները 2 կին էին, ես շեփ խոհարարն էի, ուրեմն ես մինչև նրանք ամանչանանը լվանային, ես բուլկի էի պատրաստում, որ իրիկունը մի բաժակ կատ կամ մի բաժակ կակաո, բուլկիով, ամեն մի երեխա պետք է ուտեի, նոր գնային տուն, հետ ճաշիկ էր կոչվում էդի։ Այսինքն ստացա խոհարարականը։ Խոհարարականի դիպլոմ ստացա։ Հա, ոնց խոհարարականում դիպլոմը ստացա, բոլորը փողով, մողով, էսյան, ենյան առան, իսկ ես քննությունս ճիշտ տվի առայն դիպլոմը, որովհետև այդ 10-15 կին էինք, մեկը չգիտեր, որ հայերեն ինչ են ասում բանին, բուլյոնին, որ դպրոցի դիրեկտորն ասեց ինչ է, բուլյոն, ասի չէ, հարգանակ, ասի մի հատ էլ անոդ ունի, բա ինչ ասի խաշու, այսինքն խաշած հավի ջուր, մսա ջուր, կոչվում է խաշու, էդ էլ այդտեղ ահագին սովորեցի, բա տունն էլ տեկոր կնիկներով ենք, 6 տեկոր կնիկ։ Ու ոնց էր սովետական, ասենք, կուլինարիական կրթությունը, Կուլինարիա ռուսերեն բառը, խոհարարական, սովետական խոհարարական դպրոցը ոնց էր ուրիշ, որ դու տունում հայկական սովորել ես տատիկներից, մամաներից։ Ավելի լավ, շատ ուշադիր էին լինում, ասում են Հայաստանը արդեն համբավ ունի, հյուրեր էին գալիս դրսից, պետք է այսպես պատրաստեք, այսպես եպեք, ասենք տոլման բանը, զակուսկի նախաճաշիկը, ես ճաշը, սովետական խոհարարական դպրոց, այո, շատ բան սովորեցի, ինչ որ չգիտեինք արեցի, իմացա գիտեի, դասընթացներ, այնտեղ սովորեցինք սառնարանների սարքավորումները, ամեն 15 օրը մեկ սառնարանը պետք է բացել, մաքրել, դուռը բաց թողնել, ամբողջ մեջի մթերքը հանել, որպեսզի մաքուր օդը մտնի ներս, մյուս օդը դուրս գա, սառնարանը պետք է չկպցնես պատին, պատից 15 սանտիմետր հեռավորության վրա պետք է լինի, քանի որ սառնարանի մատորը, այսինքն սխեման մեխանիզմը չպիտի տաքանա պատի մոտ, պետք է, իսկ մենք խնայելով ընտանիքի խոհանոցի տեղը, տարածությունը, բրդում ենք ուղիղ պատին։ Ու սովետական դպրոցում ավելի սովորացում էին, որ թազաբան ստեղծես, ավելի ուզում էին մշակույթը պահպանեին։ Մշակույթը պահպանեին, ավելի լավ բան ասում են, ով որ երկրից եկել, մեկը Բուլղարիայից, մեկը Հունաստանից, ես ասենք Սիրիայից, տեսնենք ով ինչ ճաշատեսակ է պատրաստում, իսկ առավելը Հայաստանում էր։ Կոտորածից հետո բոլոր Վանից, Ղարսից, Իգդիրից, Բիթլիսից, Մուշից, Սասունից, բոլոր հայերը եկել էին գաղթական Հայաստան, նրանք ավելի լավն էին պատրաստում։ Իրանք փորձում էին, որ դու պահես։ Այո, այն ժամանակ գազ չկա, գազօջախ չկա, կճուճող ճաշերը հավը դնում էին զավարով հարեսան, թոնիրը վարվելուց հետո հացը տխելուց իջեցնում էին թոնդրի մեջ, ելուք դնում էին առավոտ էփել,
սենց ծաղկել բացվել է։ Այո։ Լավ որ սովետը պահպանել է ձեր իրայից բերած ճաշատել։ Մանավանդ որ թունդիր էին վարում, առաջ իջել ենք նոր Բայազետ, հիմա կոչվում է Կամո, Քարար։ Սևան ենք իջել։ Այնտեղ թունդիր վարում էին, հացը տխում վերջացում էին, մեծ կարտոֆիլները, այսպես կտրում էին, աղ էին ցանում, կպցնում էին թունդիրը։ Էդ էլ այնտեղ սովորել։ Ասեց կարբոշկա, կարմրած, այն բանի նման չորացրած սուխարու, կարտոֆիլը ուտում ենք։ Այնտեղ կաղամբը, գազարը, կարտոֆիլը, բոլորից շատ։ Եթե մենք մնայինք այնտեղ, սով չէինք տեսնի։ Եկանք քաղաք, սովի մատնվեցինք։ Այո, գյուղում դեր կար։ Այն ժամանակ մեր 47-ից մինչև 50 թվերը մեր իսկական ուտելիքն էր։ Պերլովի կռուպան, զավարը, նույնիսկ գարին բովում էինք, ալուրը օգտագործում էինք փոխինց, աղալուց հետո մնացածը տալիս էինք այծ ունեինք, հետո մի քիչ աշխատեցինք ամառները պապայի հետ մեծացանք, կով առանք, կովը հորդ ունեցավ, այդպես փրկվեց, սովորեցինք, այո, նարդիկ սոված ծարավ, լավ ու վատ, ապրեցինք մարդկային կուրուս, չտվեցինք։ Հետո տեղափոխվար եկար քաղաք, եկար Ամերիկա։ Քաղաք եկա, 43 տարի Հայաստան ապրելուց հետո եկա Ամերիկա, պատճառը, աղջիկս ամուսնացել եկել էր, ինձ էլ հրավիրեց, ես էլ եկա ու մնացի։ Սիրեցի Ամերիկան, այստեղ էլ հայություն կա, հայկական բաժիններ, տաղամասներ, ավելի լիություն էր, խոսք չունեմ, սովետականից տարբերվում էր։ Չէ, իրան պետք է ավելի խոհարարական կողմ։ Հա, ու քո ռեսեպտները, քո խոհանոցը ոնց փոխվավ, որ եկար Ամերիկա։ Հիմա այստեղ ինչն է ուրիշ, որ Հայաստան չէր անում կամ Հայաստան չկա։ Այստեղ ամեն ինչը տեխնիկա, բաներ, ամեն ինչը կատարելը գործված էր։ Աղացած էինք առնում միսը, քանի որ այնտեղ չկար աղացած միս։ Աղում էինք հազվագյուտ էր միսը։ 88 թվին էր, որ հեղափոխություն եղավ երկրաշարժի տարին։ Այն ժամանակ էլի բաներ, նեղություն էր, մութ տարիներ էր, ոչինչ չկար։ Հիմա էլ այստեղ գալով մտածում էի իմ երեխեքի մասին։ Հա, բայց խոհանոցդ մնաց նույնը։ Խոհանոցս մնաց նույնը եւ ավելի լավ։ Ավելի լավ։ Ավելի հաճելի։ Հավը մշակում էի անում սմետանով հետո, որ ծև բիբարը, կարմիր բիբարը համեմունքում էի, այստեղ ասում են ավջար, մենք ասում ենք համեմունքել։ Հետո սմետանը քսում էի վրան դնում գազի տարակը։ Միսը մաքրում էի կտրատում կամ առաջին բերան, երանուց հետո մսաջում վախենալով, որ շատ խոլեստերին կլինի, չարպակալում կլինի։ Մինչև հիմա էր, մի բերան։ Քո հայկական Էլի իմ հայկական, այո, իմ հարիսան, իմ ճաշերը, իմ տոլման, բոլորը ես էստեղ հայ։ Ավելի կատեր թաբուլեն, քյուֆտան, ամեն ինչը։ Բայց ասում ես Ամերիկա եկար, թազա պրոբլեմներ առաջացավ, այսինքն Հայաստան չէր նայում խոլեստերոլին համարեփել։ Իսկ էստեղ վախենում էի, տեսնում էի մարդիկ գիրացել են, կա ուտում են, ագահաբար, իսկ ես 82 տարեկան եմ լինում, մինչև հիմա մի գրամ չեմ չաղալում։ Այո, որովհետև ցուցակով եմ ուտում։ Այո, բայց այդ ասածը, որ արդեն զգուշ ես ուտում, Հայաստան պետք է լինես զգուշ, այստեղ էլ ով որ չաղանում է մի հոգի էլ ավել վնաս է տալի, քանի որ ասում է իրեն խնամող է պետք։ Չէ, իր հարցն է, որ Հայաստան այդ խնդիրը չկար, որտեղ Չէ, Հայաստան այդպես ուզած մենք ամեն ինչը պարտեզից էինք ուտում։ Այո, պարտեզից թարմ։ Երևանում ես կանաչին մեր պարտեզից, խաղողը, գիլազը, հավերը ես էի պահում, ձուն, ինձան թարը, հլը մի բան էլ օգնում էի, տալիս էի հարևաններից, հացը նույնիսկ օրգանիկ է։ Այո, եթե հացի նեղություն էր լինում, ես էի թխում գազի մեջ, խմորը շաղանում էի, թխմորով, տնում էի, այսպես բոքոն էր լինում։ Հա, բան։ Ու հիմա քո առողջության հանդեպ ամեն ինչ չես կարա ուտես, բայց էլի ամեն ինչ հավեսով էփում ես։ Ինչու ես էլի էփում։ Հիմա պետք է ընտանիք ուտի, եկողները, երեխաներս,
Փարքաստություն։ Ես մենակ հիմա 30 հոգի եմ։ Հենա դու եկել ես ասել, տան պետք է։ Թորներիս երեխեքիս համար։ Թորներիս ունեմ 8 թոր, սպասում եմ 10-րդ թորնորդուն, որը պիտի ծնվի, դեռ 2 հատ էլ ունեմ պսակելու, այդ 4 երեխաներն են դեռ, 4 թորնիկի երեխաները առայժմ 9 հատ են, 5-րդ թորնիկից պիտի երեխա ունենա, որը 10 երեխա, թորնիկի ծորներ չեն կոչվում, թորնորդիներ, որից 6 տղա է, 4 աղջիկ։ Ու թորնիկների համար կբացատրես, թե ինչու է խոհանոցը եւ գյուղատնտեսությունը կարևոր մի մաս հայկական մշակույթի։ Իհարկե, այստեղ գյուղատնտեսությունից իրենք հեռու են, շատ չեն տեսնում, չգիտեն ինչպես են աճեցնում, ինչ են անում։ Իսկ ես Երևանում հողամաս որ ունեինք Շահումյանում, Մալաթայում, ձմերը լոբիները բերքահավաքում էի Բադրջան բիբար, ձմերը ցանում էի սխտոր եւ բակլան, զույնը գալիս էր վրա, գարնանը մինչև հողը չորանար, մարդիկ ցանեին, իսկ իմ ցանածը աճում էր։ Հա, ունեի խաղողի վազեր։ Եվ թորնիկների բացատրի ինչու է կարևոր, որ իմանաս հայկական գյուղատնտեսությունը, հայկական խոհանոցը, հայկական ռեսեպտները, մշակույթին ինչու է դա կարևոր։ Կարևոր է նրանն, որ պիտի իմանաս, մենք հայ ենք, պետք է մեր հայկական ցուցակատարությունը, օրենքը, բոլոր ձևերը պետք է իմանան իմ երեխաները։ Ինձանից ահագին բան են սովորել։ Հարիսա եփելուց սկսած, ամեն բան, փոքրիկ են բանը, կոլոնակները եւ ձավարով ենք սարքում եւ մսով։ Այո, իսկ Երևանում շատ ժամանակ ես սարքել եմ ոսպով եւ ձավարով, քանի որ միս էլ չէր ճարվում։ Ինչ լավ է, որ քո երեխեքը քո թորները այդ հայկական ավանդույթ ճաշերը տալիս են։ Բա ոնց ինչ բոլոր թորները մինչև հիմա հայկական ճաշերին ճանաչում։ Եվ իմ հարսը, եւ իմ աղջիկները, եւ իմ թորնիկները հայկականով են, մինչև այսօր։ Այո։ Բա մերպես սպյուրքերի համար, ինպես աշակերտների համար, որ հայությունից հեռու են ապրում, ինչ խորհուրդ կտաս, որ պաշտպանեն հայկական խոհարարական մշակույթը։ Նախ առողջ լինեն, հետո լավ ու լավ սովորեն, լավից լավ, բայց հայկականը չմոռանան։ Հայկականը։ Փորձեն, որ մի Այո, մանավանդ հիմա որ Հայաստանը թավշյա հեղափոխություն եղավ, աշխարհը թափված է Հայաստանի վրա։ Բոլորը գնում են այնտեղի լավաշը, այնտեղի պասուստոլման, հիացմունք անգլիացի, կանադայի, չգիտեմ որտեղից, նկարվել են, ես այստեղ տեսնում եմ, հիանում եմ։ Քիմ Քարդաշյանը ասես, չէ, ես լավաշու բան եմ կերել երեք։ Ինչ բանի պանիրը մոթալ, հորած պանիր, իհարկե, որովհետև մարդկությունը բացի հայ ժողովրդից, Հայաստանից, չգիտեր լավաշի ինչա, ասեմ ինչու են լավաշ տխել, եղել են այնպես ժամանակ, մարդիկ վարելիք, բայց չեն ունեցել, որ ամեն օր կրակ վարեն, թոնդիր, նոր հաց տխեն, աշնան հաց, աշունը տխել են 2-3 մեշոկ ալուր, շարել են, որ ամբողջ ձմեր ցուրտա, բայց չունեն, ոնց վարեն թոնդիրը ինչ է պեն։ Այդ հացը նախդի, եթե մարդիկ ոչինչ չունեն, այդ հացը կարուց։ չոր վիճակում, չոր, մառաններ։ Չոր վիճակում, ուտելուց առաջ, սեղանը քչելուց առաջ, որ այս ամաններն ենք դնում, աղն ենք դնում, ճաշն ենք լցնում, մի քիչ գոր ջուր սփնում էինք լավաշի վրա, լավաշը փակվում է։ Կեր ինչքան կարող։ Որ ապահով։ Ու տատ, վերջին հարց, ինչ է քո սիրած ռեսեպտը, քո սիրած ճաշը, որ էփես, ինչու եւ ինչ պատմություններ ունես այդ ճաշի հետ։ Այդ ճաշերի համար մանկուց մսեղենը շատ չեմ սիրել։ Սիրում եմ միայն հարիսան, բայց այնպես ճաշակով եմ էփել, որ ուտողը չի ասել, ես ինչ կաշուկը տորա, կամ ոսկոր, կամ մի պուչուր սև ուրիշ մի բան, որևէ, հավը խաշվել է առանձին, ջլա զերծել եմ, կաշիները հանել եմ, մաքրել եմ, զավարը ենտեղ արդեն եփացա, լցրել եմ մեջը ու հարել եմ,
Հարում եմ, որպեսի ինքը իրեն սկսի Ինչի հարվել։ այդի քեզ ավելի հարազատ։ Հարազատ, որտեվ հայկական է, իմս է, իջն է, որովհետև մենք գյուղում քեսաբում ես հիշում եմ մանկության օրերին, օր ունեինք, աշնանը, հարիսայի օր, ինչպես մուսալերցիկ, նույնն էլ մենք, գնում էինք Բարլամու սարը, որ մնաց թուրքին, Որտեղից է եկել այդ հարիսա ուտելիքը։ Կարծեմ մուսալերցիկ, որ մուսալերցիկ, որ սար են ելել, ստիպված զավար, որ հետներն ա եղել, թեկուզ առանց մսի, էպել են, հարել են, դարձրել, ոչխար են ունեցել, մորտել են, հետո էլ ամեն տարի, որ փրկվել են թուրքից, քանի որ իմ մաման մուսալերցի է, նաև նրանց ծիծակատարությունը, նրանց օրենքները, նրանց եփելու ձևը գիտեն։ Հարիսա են եփել տարին մի անգամ 18 հոգի զոհ են տվել 40 օրվա մեջ։ Նրանք ամեն տարի հիշել են դրան։ Հիմա Հայաստանում Էջմիածին գնող ճանապարհին, չհասած Էջմիածին, աչք թևի վրա գյուղ կա բարձրունքում, այն մուսալերա կոչվում, այդտեղ տարին մի անգամ սեպտեմբերին Սուրբ Խաչից հետո հաջորդ կիրակին իրենք ուխտի օր է, գնում են այնտեղ հիշում իրենց մահացածներին, ուրախանում, որ փրկվել են, եկել հասել են Հայաստան, տոնում են այդ օրը, հիշում են այդ օրը, հարիսա են եփում, տարին մի պղինձ ավելանում, քանի տարի որ անցել է, այդքան պղինձ, ամեն տարի մի պղինձ ավելանում է, հավաքում են մարդիկ կազմակերպում են, մի ընտանիքի նման, միսը, զավարը, իրենց բաժանելությունը, իրենց տերհայրը, իրենց ծեսվը, բոլորը միասին են անում, ուտում են և օրտնում, պարում և ուրախանում։ Ու մինչև հիմա մենք այստեղ Մենք էլ այստեղ նույնը ունենք և Ֆրեզնոյում, և այստեղ կա, և քեսապցիների համար, և մուսալերցիների, ինչի եմ ասում, իմ մաման մուսալերցի էր, երկրորդն էր, հարսս էլ է մուսալերցի, ավելի ուժեղ ծիսակատարություն, նրանից էլ ուրիշ ձևի ճաշատեցակներ եմ սովորել, այդքան բան, շնորհակալություն տատիկ ջան։ վայ ներներ քեզ, որ ներներ, հենց կհիշես։ Սաղս էլ կհիշենք տատ ջան։